Խնդրեմ, պարոն Էդիկ Հարությունյան, համեցեք հարցի համար երկրորդ խոսափող։ Պարոն, ես նա հարցուղի եմ։ Ուրեմն ես Սամվել Հարությունյանի հարն եմ։ Ինչպես գիտեք, մենք իհարկե ծանոթ ենք։ Գնդակահարված լինելու փաստը, ուրեմն ամսի 2-ին ես իմ որդուն տեսնեմ ձերբակալածներին մեջ։ 15 հոգու մեջ ուրեմն կարդացում է անուն ազգանուններ եւ բացի մեկից, որ հարյուրանունն էլ ասվում։ Նա ասում է Սամվել Հարությունյանը։ Ամսի 2-ին ես տեսնում եմ ձերբակալվածների մեջ եւ բանի դեսպանատան պատի տակ, այն ցանկապատի տակ, այնտեղ շշերա դրված եւ կամ 6 հոգի, 5-րդին որդին է։ Եվ ես այդ 30 վարկյանը, 30-ն էլ չկներեք, մի 20 վարկյան, որևից է միտեղ չեմ կարող հայտնաբերեմ, որ ես ամսի 2-ին, մարտ 2-ին տեսել եմ։ Հասկանում եք։ Իսկ ինձ միշտ ուզեցել են հատուկ քնչականը, թե ով բացատրեմ, որ ինքը բուտ գործիքով է, բուտ գործիքով եթե ստացել է այս մասից, բաստեղի անցքի որդից էր գոյացել։ Եթե նա գնդակ արված չի եղել։ Փաստահավաք խումբը երբ հասավ այն պահին, որ պետք է Սամվել Հարությունյանի գործը քններ եւ գտներ, ասենք, ճիշտ գնդակ արվածա թե ոչ, փաստահավաք խումբը լուծարվեց։ Եվ վերջում էլ խնդրում եմ ասեք, դու գիտեք արդյոք, թե 41 օր հետո ինչի համար մահացավ իմ որդին, կամ ոնց մահացավ։ Նախաքննությունն անգամ չել պարզ է, չել հետաքրքրվել։ Իսկ ես դրա ճիշտը լրիվ գիտեմ։ Եթե ճիշտ գիտեք, եթե որևէ տեղեկություն, տեղեկության եք տիրապետում, որը քննության մարմինը չունի, ես գիտեմ, որ դուք գուցե չեք տիրապետում, ես դրա դեմ չեմ, բայց հիվանդանոցում իմ որդին մահացավ, մոր աշկի առաջ տարան, հետ բերեցին արդեն կիսամեր վիճակում։ Պարոն Հարությունյան, ուրեմն նախ դուք դժողի իրավաճորդն եք, կարծում եմ, որ ժամանակին ձեզ պատշաճ պարզաբանվել է, թե որպես դժողի իրավաճորդ ինչ իրավունքներ ունեք։ Եթե հայտարարում եք, որ որևէ տեղեկության կամ տեղեկությունների եք տիրապետում, որոնք քննությանը հայտնի չեն, դուք ձեր իրավունքը իրացնելով կարող եք դիմել նախաքննության մարմինը, ձեզ կհարցաքննի այդ հանգամանքների վերաբերյալ։ Ինչ վերաբերում է ձեր այն դիտարկմանը, որ դուք լուսանկարում տեսել եք, որ ձեր որդին է, ես քննության նման տվյալ գիտեմ, այդ նման, որ նման նաև լուսանկար եք դուք ներկայացրել, բայց այդ լուսանկարի շուրջ քննություն իրականացվել է։ Քննությունը իրականացվել, փորձաքննությունն էլ նշանակվել, բայց այն անձի պատկերը, որը դուք ներկայացնում եք որպես ձեր որդու պատկեր, իրականում պարզվել է, որ այլ անձ է, պարոն Հարությունյան։ Գիտեք ոնց, ուրեմն որոշ մարդիկ, խնդրում եմ, որոշ մարդիկ ինձ ուզում էին տրամադրել այդ տեսանույթը, չգիտեմ ինչ պատճառներով չտվեցին, թե վախեցան, թե չուզեցին ինչ-որ պրոբլեմներ ստեղծել, թե իրանց, թե ինձ համար, չգիտեմ, բայց փաստն էր, որ չտվեցին, բայց այդ տեսանույթը, որ ես անձամբ իմ աչքերով տեսել եմ, որոշ մարդիկ տեսել են նորից ու ճանաչել են, իմ որդուն, այսինքն ինձանից լավ, իմ որդուն ոչ մեկ չէր ճանաչի բնականաբար, կամ ծնողներից չէ, մենք դա տեսել ենք ամսի 2-ին, 3-ին դար չկար, ամսի 4-ին ես նրան հայտնաբերել եմ, ինձ զանգել են, ես հայտնաբերել եմ հիվանդանոցում։ Ու մի շերվա մեջ իմ մազերը սպիտակել են, դուք հասկանում եք ինչ, ես իմ որդուն չեմ ճանաչել։ Պարոն Հարությունյան, կներեք, այդ տեսանյութը որտեղ եք տեսել դուք։ Տեսանույթը, ես որ հերոստատեսությամբ ցույց եմ տվել, ես դրա մասին եմ ասում, որ այդ 20 վարկյան այսօր գոյություն չունի, ու ընդհանրապես մարտի 3-ից 4-ից հետո դա գոյություն չունի։ Պարոն Փաշինյան, ներողություն, մի բան ավելացնեմ, ուրեմն պարոն Հարությունյան, ձեր որդուն, որ ասում եք ամսի 2-ին, ուրեմն դուք լսել եք, որ ձերբակալվածների ցուցակում է, ես պետք է ասեմ, որ ամսի 1-ին ժամը 10-ին ձեր տղային արդեն վիրավորված տեղափոխել են համար 3 հիվանդանոց, եւ նա ուրեմն վիրավորված վիճակում գտնվել է այդ հիվանդանոցում, ինչպես կարող էր ամսի 2-ին նրան ձերբակալած լինել։ Ուրեմն պարոն Մուրադյան, ասեմ ձեզ, որ ոնց ասեմ, որ ավելի ճիշտ լինի, ինձ մոտ կա հիմա տեսանույթ, այսինքն ես հիմա չունեմ անձամբ ինձ մոտ, կա ոստիկանության նկարահանված վարկյաններով, ժամով,
վարկյաններով, որ ուրեմն 10-ին 12 րոպե պակաս, այսինքն 21-նից 48 րոպեին նա գտնվել է այսինչ տարածքում, այսինչ տեղը։ Չէր կարող, որ վիրավոր մարդը հասցնեին երրորդ հիվանդանոց, երրորդ հիվանդանոցից տեղափոխեին, ման, ես չգիտեմ, այդ ինչ ռակտիվնի սամալյոտ պտիլներ, ինչ լներ, որ այդ 5 կամ 10 րոպեի ընթացքում հասցնեին ման, հիվանդանոց, դա բացառում է։ Կա, ես նորից եմ կրկնում, կա կադրեր, որոնք ֆիքսել են, ոստիկանության, ասենք, կադրերն է, որոնք ֆիքսել են, որ 21-նից 48 րոպեին, դաժե վարկյաններով, դա նկարահանվել է։ Շնորհակալություն։ Լավ, եթե նման կադրերի դուք տիրապետում եք, մենք խնդրում ենք ներկայացրեք, եթե դուք տեղյակ եք, որ ոստիկանությունն ունի, մենք անպայման հարցում կանենք, փորձենք ոստիկանությունից ճշտել, նման տեսանյութ կա թե չէ։ Քանի որ դատախարության ներկայացուցիչ է, միջամտեց պարոն Սեմիրջան։ Կներեք, ուղղակի մի հատ բան ասեմ, Սամվել Հարությունյանի հետ կապված, ուղղակի նշեմ, որ սկզբից ինչի այս բանը կազուսը առաջացել, որովհետև սկզբից այնպես է նշվել, որ Սամվել Հարությունյանը հրազենային վնասված կա ստացել, հետո նոր քրեական գործում փոխվել է, ասել է, որ բուտ գործիքից է վնասվել։ Այս հակասությունն է եղել բանի հիմքը, այս ամեն ինչի։ Էդի դուք կարող եք պարզաբանել, ուղղակի այս պարտադիր պետք է նշվեր, որ սկզբից նշվել է, որ հրազերային վնասվածք կա ստացել Սամվել Հարությունյանը, հետո է փոխվել, որ բուտ գործիքից է։ Սա է ուզում նշել, շնորհակալություն։ Ես էլ ուղղակի նշեմ, որ հնարավոր է, որ հերոստատեսությամբ տեսել մարդը, հնարավոր է ամսի 1-ին նկարել են, 2-ին են ցույց տվել, ես կով ասել, որ նույն օրը նկարել են, մի րոպեներ անց ցույց են տալիս, այդտեղ հակասություն չկա։ Կներեք պարոն Բիշարյանի, ինչ վերաբերում է սկզբից նշվածներուն, ամենայն դեպս քննության մարմինի սկզբանը նման վարկած չի հրապարակել։ Այդ սկզբից նշված լինելու մասը հենց այդ տեսանյութի մասն է, տեսանյութը հրապարակվեց, հետո հատուկ քննչական ծառայությունը տեսանյութի հետ կապված մամուլի հաղորդագրությունը տարածել։ Շնորհակալություն։